Ըստ էության հարցը շատ կարևոր է, որովհետև գիտեք, որ մեր տնտեսության կառուցվածքային փոփոխության հասնելու ճանապարհին մենք պետք է ապես ավելացնենք ներդրումների դերը մեր տնտեսության մեջ, հասցնելով տարեկան ներդրումների ծավալը համախառն ներքին արդյունքի 25%-ին։ Այժմ այդ թիվը 18%-ի մոտակայքում է և դա անհրաժեշտ չափից ավելի քիչ է, որպեսզի մենք կարողանանք համարել, որ մեր տնտեսությունը աճում է ներդրումների, այլ ոչ թե սպառման հիման վրա։ Այդ առումով ներդրումները մեր գլխավոր նպատակներից են արտադրողականության և տնտեսական աճի թիրախների հետ միասին։ Ներդրումների ծավալը 2022 թվականին աճել է մոտ 20%-ով, բայց դա չի մոտեցնում մեզ այն համամասնությանը, որի մասին մենք խոսում ենք։ Արձագանքի, ընտրեմ պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, ես ընդունում եմ ձեր քաղաքականությունը ներդրումների հետ կապված, բաց քաղաքականությունը և իսկապես, եթե մենք ուսումնասիրենք, մեր այս ոլորտը ներդրումների իմաստով իսկապես պատրաստ է ընդունելու ներդրումները, բայց նորից եմ ասում, մենք պետք է անընդհատ այդ ինստիտուտը զարգացնենք, պարոն Քերոբյան, միացին աշխատելով, անընդհատ ստեղծենք հնարավորություն, որ մենք էականորեն տարբերվենք ներդրումների բարենպաստության իմաստով և ներդրումների արդյունավետությունը հիմնավորելու իմաստով։ Այս իմաստով շարունակեք, խնդրեմ ձեր։ Էկոնոմիկայի նախարարության կողմից մշակվել է և շուտով կառավարության հաստատմանը կներկայացվի ներդրումային քաղաքականության ռազմավարությունը, որը ծավալում փաստաթուղթ է և մշակվել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հետ միասին, մոտավորապես 8-10 ամսվա ընթացքում ներգրավելով առաջնակարգ մասնագետներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից և այլ երկրներից, և կարծում եմ, որ շատ լավ փաստաթուղթ ենք մշակել և շատ լավ գործողությունների պլան, որը զուգահեռ արդեն անում ենք։ Պետք է նշեմ, որ ներդրումների, մանավանդ օտարերկրյան ներդրումների ներգրավման մեջ մեր առաջնային թիրախը լինելու են թոփ 500 ընկերությունները, գլոբալ 500 ընկերությունները, որոնք գիտահետազոտական աշխատանքների վրա ծախսում են 2 անգամ ավելի շատ գումար կամ բյուջե, քան մնացած ամբողջ աշխարհը կառավարությունները ներառյալ միասին։ Ուստի այդ ընկերություններից յուրաքանչյուրի մուտքը Հայաստան որակական մեծ փոփոխություն կառաջացնի մեր տնտեսության մեջ և կդարձնի իսկապես գիտելիքահեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, ներողություն եմ խնդրում, բայց հիմա ընդմիջվենք և կվերադառնանք կես ժամից։